Sag mal, sieh zu. Halleluja. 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 Աստ վածների աստվածը, Եհովան խոսում է, և կանչում է երկրին արևելքից միջև արևմուտք, Սիոնի միջից եղեցկության կատարելությունից աստված փայլում է, մեր աստված կգա և լուր չի մնա, նրա առաջին փչացնող կրակ և նրա չորս կողմով սաստիկ մրիկ կա, նա կանչում է երկնքին վերևից և երկրից, որ իր ժողովրդին դատի, Ժողովեցեք ինձ մոտ իմ սրբերին, որ ինձ այդ ուխ դրին զոհով, և երկինքը կպատմի նրա արդարությունը, որովհետև աստված դատավոր է, լսիր իմ ժողովուրդ, և ես խոսեմ, ով Իսրայել, և ես վկայություն տամ քեզ, ես եմ աստված, քո աստվածը, քո պատարակների համար քեզ չեմ հանդիմանում, և քո ողջակեզները միշտ իմ առաջին են, քո տնի ծառջարներ չեմ առնում, Եվ ոչ էլ այծեր քո փարախներից, որովհետև իմն են անտարի բոլոր գազանները և հազարավոր սարերի անասունները, ես գիտեմ սարերի բոլոր թրջունները և վայրի գազաններն իմ առաջինը, եթե սովածանամ, քեզ չեմ ասի, որովհետև իմն է աշխարը և նրա լիությունը, միթե ես արջարների միս եմ ուտում և այծերի արյուն խմում, պատարակիր Աստծուն գոհություն, Եվ վճարիր բարձրալին քո ուխտերը, Եվ կանչիր ինձ նեղության օրը, Եվ ես կազատեմ քեզ, Եվ դու կփառաբանես ինձ, Բայց ամբարշտին ասում է աստված, Քեզ ինչ, որ դու իմ հրամանները պատմում ես, Եվ իմ ուխտը բերանդ ես առնում, Եվ խրատնատում ես, Եվ իմ խոսքը քո հետին կողն ես գցում, Եթե գող ես տեսնում, նրա հետ ես գնում, Եվ քո բաժինը շնացողների հետ է, Բերանը չարությանն ես տալիս և լեզուտ նենգություն է հնարում։ Նստում ես և եղբորը դեմ հակառակ խոսում, քո մոր որդու վրա բամբասանք ես անում։ Այս բաներն արիր դու և ես լուր կացի, չկարծեցիր, թե ես քեզ նման եմ, բայց կհանդիմանեմ քեզ և քո աչքի առաջին կդնեմ։ Միտ կարեք այս, ով Աստծուն մոռացողներ, միգուցե ես հափշտակեմ և ոչ ոք չլինի, որ փրկի։ Գոյության պատարակ մատուցանողը փառավորում է ինձ, և ով որ իր ճանապարհներին զգուշանա, նրան ցույց կտամ Աստծո փրկությունը։ Հալելույա, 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 ամեն, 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 ամեն։